Իսկ դուք գիտեիք, որ արդեն այսօր մարդիկ կարողանում են թռնել դեպի տիեզերք, իհարկե որպես տուրիստ, նմանատիպ պրոյեկտներ շատ կան, հիմնականում ամերիկյան պրոյեկտներ են, բայց նաև չինական պրոյեկտներն են սկսում ի հայտ գալ։ Ամենահայտնին դա իհարկե դեպի ՄԿՍ թռիչքն է, որի գումարը տատանվում է մոտորապես 55 միլիոն, 55 միլիոնից մինչև 65 միլիոն դոլար։ Այնտեղ գնում են տուրիստները, բնակվում են ՄԿՍ-ում մոտ 2 շաբաթ եւ իհարկե հետո իջնում են։ Ամենավառ օրինակներից մեկը դա իհարկե Քեթի Փերին էր, հայտնի մարդկանցից մեկը, ով թռել էր դեպի ՄԿՍ, կարծեմ 1 շաբաթ ու 2 շաբաթ այնտեղ բնակվեց եւ հետ իջավ։ Դա իհարկե կոսմический տուրիզմը սկսում է շատ մեծ տեմպերով զարգանալ ամբողջ աշխարհում եւ կարծում եմ մեծ զարգացություն կունենա մոտակա տարիներին։ Այսօր այսքանը, մեկնաբանությունում գրեք ձեր կարծիքը ու անպայման գրեք դուք, եթե նմանատիպ հաջողություն լինի, դուք կթռնեք դեպի ՄԿՍ եւ 2 շաբաթ այնտեղ բնակվեք։ Վիդեոն լայքում եք ու եթե դժվար չի, անպայման տարածեք։